ողջույն, ապրիլի 23-ին Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, իսկ արդեն 3 փոխվարչապետ Կարեն Կարապետյանը խոսեց արտահերտ ընտրությունների մասին, ըստ էության Նիկոլ Փաշինյանին առաջարկելով արտահերտ ընտրություններ։ Այժմ մենք Ալիք Մեդիայի գլխավոր խմբագիր Արսեն Խառատյանի հետ կզրուցենք հնարավոր քաղաքական զարգացումների շուրջ։ Արսեն, Նիկոլ Փաշինյանի հայտարարած ոչ բռնի խաղաղ ժողովրդական Թավշյա հեղափոխությունը այս պահին ինչ փուլում է, ինչ կարող ենք արձանագրել։ Կարծում եմ, որ նախ շնորհակալություն հավերի համար բարև ձեզ։ Կարծում եմ, որ հայտարարված հեղափոխության, այսպես ասենք, առյուծի բաժինն արված է։ Համենայն դեպս հասել ենք նրան, որ հիմնական առանցքային պահանջը, որ ձևակերպվել էր, Սերժ Սարգսյանի հրաժարականը տեղի է ունեցել, բայց ուզում եմ հիշեցնել, որ այստեղ և ամբողջ այս ընթացքում և դրա քննարկումների և հրապարակային հայտարարությունների մակարդակով խոսել ենք, որ սա համակարգի խնդիր է, սա միայն և բացառապես Սերժ Սարգսյանի հարցը չէ, սա հանրապետական կուսակցության խնդիրն է, սա այն գոյություն ունեցող իրականում կարծրացած բուրգային համակարգն է, որը պետք է ջախջախել, որը պետք է փոփոխել։ Հիմա այդ բուրգի գլխին կանգնածին կարողացել ենք հեռացնել։ Կարծես թե տարբեր առանձին օղակներ փորձում են այնտեղ որոշակի իմաստով պահպանել կամ ապահովել այդ խմբի կամ բուրգի շարունակականությունը, ինչը և պետք է ամեն ինչ անել, որպեսզի թույլ չտանք, որպեսզի վերջնականապես հստակ, ուրեմն ժողովրդական այս շարժման արձանագրած արդյունքները հաստատվեն և հաղթանակը վերջնական լինի։ Ասեն, ձեր կարծիքով այդ բուրգը այս պահին գոյություն ունի, հաշվի առնելով, որ Սերժ Սարգսյանը այդ բուրգի տարբեր շերտերի համար կոմպրոմիսային շատ լավ թեկնածու էր, այժմ Սերժ Սարգսյանը չկա, եւ կարծես թե բուրգում ամեն ինչ խառնվել է իրար, հա, ինչ որ մարդիկ կարող են դուրս գալ բուրգից, ինչ որ մարդիկ ուզենան այդ բուրգում առյուծի բաժինը ունենալ եւ այլն եւ այլն, արդյոք սա էլ չի նպաստում, ավելի ճիշտ լավ դիրքեր չի ստեղծում Նիկոլ Փաշինյանի ստեղծած շարժման համար։ Տեսեք, 23-ից մինչև 25-ից վերջի 2 օրերի ընթացքում կարծում եմ ներսում էլ դեռ վերջնականապես մարդիկ չգիտեն, թե ինչ է տեղի ունենալու, այն փաստը, որ Կարեն Կարապետյանը կարծես թե փորձում է նոր լիդերություն ստանձնել և գուցե փորձելու է այդ տարբեր կոմպոնենտների հետ բուրգի մեջ գոյություն ունեցող համագործակցել, կարող է հույսեր առաջացնել, թե այնուամենայնիվ հնարավոր է պահել և ապահովել հանրապետականի շարունակական իշխանությունը։ Ես մի քիչ թերահավատորեն եմ նայում դրան, ինձ թվում է, որ նախ եւ առաջ Կարեն Կարապետյանը չունի քաղաքական կապիտալ, որի վրա կարող է հենվել, լինի դա հանրապետականի ներսում, թե հանրապետականից դուրս, և Կարեն Կարապետյանը չունի սեփական օրակարգ, ինքը այլ օրակարգերի տիրույթում է։ Հիմա այս 1-2-5 օրվա ընթացքում ինքը ո՞նց է հասցնել սա անել։ Մի բան, որ ակնհայտ երևում է Երևանից, դա Կարեն Կարապետյանը ասում է, չունեմ այդ երկուսը կամ այլ բաներ, ունեմ ինքս փող կամ ունեմ փող ունեցող ընկերներ, հա, այս է իր առաջարկած մոդելը, և ուրեմն հնարավորինս ցանկալի լինել արտաքին որոշ խաղացողների համար, որպեսզի կարողանա պահպանել իր ներկայությունը։ Հենց այդ արտաքին գործընկերների մասին, այս ընթացքում դուք ինչպիսի վերաբերմունք տեսաք աշխարհակաղական կենտրոնների կողմից դեպի Նիկոլ Փաշինյանի ղեկավարած շարժում, կարծես թե դրանք շատ չեզոք էին, ձեր կարծիքով մնալու է չեզոքությունը հետագա պրոցեսների ժամանակ։ Մեծ հույս ունեմ, որ մնալու է, որովհետև ինչպես հստակ ասվել է և ձևակերպվել է, սա այն բացառիկ հեղափոխություններից է գուցե, որտեղ արտաքին ազդեցությունը մեծ հաշվով զրոյականին մոտ է։ Մենք և այս շարժումը չի ձևակերպել արտաքին կողմնորոշման խնդիր հիմքում, մենք ձևակերպել ենք վատ կառավարում խնդիրը, կոռուպցիայի խնդիրը, իշխանությունների օրինականության խնդիրները, բայց ոչ արտաքին կողմնորոշումը որպես որևէ կերպ առանցքում։ Հատկապես Ռուսաստանի պարագայում շատ ուրախ եմ, որ այսպիսի չեզոք դիրքորոշում կա, թույլ են տվել տեսնել ինչ է տեղի ունենում, մեծ հաշվում նաև տվել են Սերժ Սարգսյանին, այսին չեն պահել նրան։ Կարծեք եվրոպացիների և արևմուտքի կողմից ընդհանրապես ակտիվ հայտարարություններ չեն լինում, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ բոլորը այսպես հետևում են ուշի ուշով, որ այս օրգանական, էնդեմիկ, ներհայաստանյան կամ համահայկական հայաստանյան պրոցեսը հասնի ինչ-որ մի կետի, որից հետո իրենք նորից կդիրքավորվեն և կհասկանան, թե ինչ կերպ են խոսելու։ Բայց այն փաստը, որ դրսից որևէ տիպի նեգատիվ բան չի եղել, վստահաբար բավական դրականում գնահատում, և կարծում եմ դա նաև պայմանավորված էր նրանով, որ շարժման ղեկավարները բավական գրագետ են դա կազմակերպել և չեն թիրախավորել մեր արտաքին պարտներներին։
Արսեն, ըստ էության կա առաջարկ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու։ Ձեր կարծիքով հենց այս ֆոնին արդյոք հենց հիմա պետք է կազմակերպել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ըստ էության Նիկոլ Փաշինյանի տարբերակն այն է, որ ոչ ՀԿԿ-ական ժամանակավոր կառավարության ղեկավարությամբ կազմակերպվեն, այսինքն հանրապետականը չպետք է կազմակերպի ընտրություններ։ Արդյոք սա այնպիսի մի պահանջ է, որը հետագա մեզ թույլ է տալու հիմք ունենալ, որ ընտրությունները կանցնեն ազատ ու արդար։ Այս պահին բնականաբար անկոմպրոմիս հայտարարվել է, որ ՀԿԿ-ական կառավարման ժամանակը ավարտվել է, և կարծում եմ, որ սա Նիկոլ Փաշինյանի և այն ողջ ժողովրդի կողմից, որ դուրս է եկել փողոց, շատ ճիշտ պահանջ է, շատ հստակ պահանջ է, էլի եմ կրկնում, եթե մինչև օրինակ ապրիլի 17-ը հիմնական ձևակերպումը Մերժիր Սերժինն էր, այսինքն գուցե կարելի էր վերաբանակցել ուր այլ թեկնածու հանրապետականից, ամսի 17-ին հայտարարվել է Թավշյա հեղափոխություն, որը ենթադրում է և ենթադրել է, որ ՀՀԿ-ն պիտի գնա։ Մինչև 17-ը լյուֆտ ունեին, կարող էին մտածել այլ թեկնածու, չարեցին, 17-ին ձևակերպեց և հայտարարվեց, որ այլևս հեղափոխություն է սա, դուք բոլորդ եք գնալու, և հիմա այդ պրոցեսից հետ քայլ անելը կարծում եմ ճիշտ չի լինի, բայց սա որոշելու խնդիր է, սա ընթացիկ հասկանալու խնդիր է։ Եվ իհարկե, ինչի պետք է մենք վստահենք ՀՀԿ-ի կողմից իրականացված ընտրությանը։ Անել են այսքան տարի, տեսել ենք ոնց են անում, եթե պիտի իրանք անեն, էլի ինչ տարբերություն։ Հա, այսինքն սա շատ հստակ է, պետք է խոսել նաև ընտրական օրենսգրքի հնարավոր փոփոխության մասին այս ամեն ինչի մեջ, բայց սա կարողանանք խոսել, եթե պարտված կողմը ընդունի, որ մենք չենք ուզում ամբողջական կապիտուլացիա ենթարկենք, հա, վրեժխնդրություն չի լինելու ասվել է, մենք ձեզ չենք պատժելու, անօրինական ճանապարհներ չեն լինելու և այլն, բայց թող ընդունեն, որ խաղի իրավիճակ է փոխվել երկրում, ինչպես Սերժ Սարգսյանն ընդունեց։ Հա, երկրում իրավիճակ է փոխվել և կարծես թե իրենք չեն կառավարում այդ իրավիճակը, կամ չեն վերահսկում այդ իրավիճակը, և ուրեմն պիտի այնքան իրենց մեջ ուժ գտնեն, որ հասկանան, որ մինչև այս հանգրվանը հասնելը բավական երկար ճանապարհ ենք անցել, և հիմա այս փուլում իրենք պիտի բանակցեն այն օրակարգի շուրջ, որի շուրջ Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել, և որի շուրջ հիմա ուրեմն ժամանակավոր պաշտոնակատարները պիտի բանակցեն հեղափոխություն իրականացնող լիդերների հետ։ Ներկա էйֆորիայի պայմաններում մենք ինչ ենք ակնկալում, որ հրապարակը կշարունակի նույն ակտիվությամբ, նույն մասսայականությամբ այս պահանջները առաջնանել, թե ձեր կարծիքով հնարավոր է մաշվեն կապիտալը, որ մինչ ես հավաքվել է։ Տեսեք, ջինը շշից դուրս է եկել, հա, մինչև և սկսում է ավեր անել, հիմա մենք չենք ուզում ավեր անել, ջինը թող հետ վերադառնա, հանգիստ մնա իր շշում, Պանդորայի արկղը բացվել է, ամեն ինչն ասվեց, ես իսկապես ցավում եմ, որ Սերժ Սարգսյանն ընտրեց այս վերջի 20 օրվա ընթացքում այսքան վատ բան լսել իր մասին, ասենք ինչի էր պետք քեզ, չէր պետք ձեզ, այլ ավելի հեշտ անեց, հիմա չենք ուզում նույնը շարունակվի բնականաբար, և այն հաղթանակի, այն մարդկանց աչկերում այս պայծառությունը, Երևանի փողոցների այս լրիվ ուրիշ հոգեվիճակը, եթե կարողանանք ուղղորդել նրան, որպեսզի սրա արդյունքում կարողանանք շատ ավելի լավ տրամաբանություն առաջ գնալու, լավ կլինի։ Ինչքանով է հնարավոր մաշվելը, այսօր կերևա, երեք հայտարարվել է և կոչ է արվել, որպեսզի ժողովուրդը հավաքվի, այսօրվա ընթացքում պարզ կդառնա, թե իրականում ինչպիսի իրավիճակ է երկրում և քաղաքում, և կախված նրանից, թե ինչ կերպ կվարվենք այսօր վաղը, նրանից ելնելով էլ Կարեն Կարապետյանը և այն մարդիկ, որոնք որ ենթադրում են, որ հնարավոր է անել այն, ինչ իրենք փորձում են, ուրեմն կհասկանան արդյոք ինչքանով է իրատեսական իրենց այդ մոտեցումը։ Արսեն, դուք հնարավոր համարում եք, որ այն համակարգը, որին հասցվել է շատ ուժեղ հարված քաղաքացիների կողմից, հնարավոր է ինչ-որ կերպ դարձյալ ինքը վերակազմավորվի, հա, այսինքն կային հանրապետականներ, որոնք հասկանալ է ճամբարափոխ են լինելու առաջիկում և այլն, մտնելով հաջորդ ճամբար, նրանք կարող են դարձյալ են հին համակարգը կառուցել, ոնց եք պատկերացնում սրա դեմն առնելը, ոնց եք պատկերացնում այս ամենը թույլ չտալը։ Այսինքն մենք հետո էլի բախվելու ենք երևի նույն խնդրին, էլի եթե թույլ տան։ Դժվար փուլը հիմա է սկսվելու իրականում, դեռ վերջնականապես հասկանանք ինչ են ուզում, մի հատ հստակեցնենք, օրինական իշխանություններ ունենանք վերջապես, հա, պետական իշխանությունը ձևավորվի իրական քվեի և իրական ժողովրդավարական գործընթացի արդյունքում, դժվար է լինելու այդ համակարգի փոփոխությունը իհարկե, բայց դա մեծ հաշվով հնարավոր է նաև այն պատճառով, որ այս հեղափոխությունը կամ այս փոփոխությունը բերեց
երիտասարդ նոր սերունդը։ Մենք պիտի ֆիքսենք, որ սա իրականում 88-ի սերնդի հետ սերնդափոխության ճանապարհն է։ Այսինքն, մի այն մտածողությունը, այն տրամաբանությունը, որով գործել է մինչ այս, հասկանալի էր դարձել, որ իրեն սպառել է, եւ դրա համար, եթե տեսեք, մեթոդներն էլ շատ տարբեր էին այս ամեն ինչի։ Շատ տարբեր էր նաեւ դեմոգրաֆիան նրանց, ովքեր որ մասնակցում էին։ Ուրեմն ես այդ իմաստով հույս ունեմ, որ անկախության սերունդ կկոչենք, թե ինչ կկոչենք, այս ժողովրդի հայտնվելը քաղաքական տիրույթում ինքնին որոշակի փոփոխության հիմքեր է դնելու։ Կան կարծրացած խնդիրներ, որոնց վրա պետք է լուրջ փոփոխությունների հասնել, որոնց վարձում լուրջ փոփոխությունների պետք է հասնել։ Սա կլինի օրենսդրության միջոցով, թե դա կլինի ավելի, չգիտեմ, մոդելավոր, մոդելավորմամբ, սրանք քննարկելու խնդիրներ են, բայց այս նախնական փուլը իրական ծանր աշխատանքը սկսվելու է այն բանից հետո, երբ որ վերջնականապես հստակ կլինի, որ հանրապետական կուսակցությունը ուզուրպացիան, հանրապետական կուսակցության ուզուրպացիան վերացած է Հայաստանում։ Այս պահին վերացած է։ Չէ, այդ պահից սկսած նոր կարողանան խոսել, չէ։ Արսեն, վերջին հարցը, այս պայքարը շատ էր տարբերվում նախորդ տեղածներից, հա։ Օրինակ 2008-ն էլ էր ավելի մասսայական, դրանից առաջ եղածներն էլ են մասսայական։ Ինչ առանձնահատկությունների հաշվին այս մեկը կարողացավ գրանցել այսպիսի արդյունք։ Միգուցե ապակենտրոնացման, շատ գրագետ կառավարման, ոստիկանական ուժերի ըստեյության կարծեմ քեսից չեն հերիքում այլևս։ Կնշեք 2-3 առանձնահատկությունները, որ կային այս դեպքում, որը մենք նախորդ ոչ մի դեպքում չենք տեսել։ Դե ամենակարևորը երրորդ անգամ Հայաստանը ղեկավարելու փորձը մի մարդու կողմից, ումից բոլորը հոգնած էին, իսկապես հոգնած էին, հա, եւ դա կարևորագույն առանցքային նշանակություն ունեցող իրողություն էր։ Երկրորդը սա ընտրություն չէր, այսինքն ըստ էության ընդհանուր դեռ որ մերժել էր միայն, եւ դժվար էր հակադրել, ասել, բա դիմացին ավելի վատն է եւ այլն։ Փաստ չէ, որ Նիկոլ Փաշինյանն է լինելու, կամ դեռևս փաստ չէ, որ Նիկոլ Փաշինյանն է լինելու, բայց ասած սեն է, որ այդ նույնպես որոշակի գործոն էր, որ հաշվի առնեց։ Երրորդը, այնուամենայնիվ, որ շատ հետաքրքիր է, ուսանողության, երիտասարդության ներգրավվածության չափը, որը նաև մասամբ պայմանավորված է դրանով, որ նրանցից շատերը չունեն մարտի 1-ի հիշողությունը կամ նեգատիվ պատմությունների հիշողություններ, եւ այդ ուրեմն ինչ որ իմաստով դուխը, հա, ասենք այսպես, կամքը եւ կամամբոստության հնարավորությունը հնարավոր եղավ իրացնել փողոցում։ Մեթոդների մասին արդեն խոսեցի, կարծում եմ դրանք բավականին արդյունավետ ու հետաքրքիր էին եւ ունեցան իրենց ազդեցությունը, եւ դե թերևս նաեւ այն, որ մեծ հաշվով Հայաստանը չէր տեսել այսպիսի վիճակ, երբ որ իրապես բոլորը այն հնարավորը, որ գալիս ասում են, որ մինչեւ վերջ նեղացրեցին, ասացին, սպառնացին մարտի 1-ով, ու ցույց տվեցին ժողովրդին իր տեղը, որ ասացին հերիքա, վերջ, դուրս ենք գալու եւ այս խնդիրը լուծելու ենք։ Եվ նաեւ իհարկե, ինչպես արդեն նախապես էլ ասացին, արտաքին խաղացողների որևէ կերպ չխանգարել այս գործընթացին։ Արսեն, վերջին հարցը, Սերժ Սարգսյանը իր վերջին տեքստում, հրաժարականի տեքստում ինչ ուղերձեր է հղում եւ ում էր փոխանցում իշխանությունը ըստ ձեզ։ Ես ուզում եմ տեքստ գրողին շնորհավորել, որտե բավական լուրջ տեքստ է։ Սա պատմական շրջանը պիտի ֆիքսենք, եւ այդ տեքստերը բոլորը պատմական նշանակություն ունեն։ Սա կարեւոր է, որովհետեւ նաեւ կարծում եմ, որ այս պահին, օրինակ, Կարեն Կարապետյանի փորձը մնալ իշխանությունում կամ հանրապետականի պլատֆորմի վրա շարունակել իշխանավարել, ուրեմն նաեւ գուցե Սերժ Սարգսյանի ծրագրի մեջ չի տեքստում, ակնհայտ է ինձ համար, որ Սերժ Սարգսյանը իշխանությունը տվել է Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն հստակ ձևակերպել է, որ ընդունում է այն, որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլը ճիշտ էր եւ ինքը չի պատկերացրել։ Սա ինքնին ասում է, որտեւ ինչի մասին է խոսքը։ Եկել են երկու հոգի, նստած են, պատասխանատվություն կրողներ, մեկն ասում է՝ դուք ֆորմալ լինելով Հայաստանի վարչապետ, չեք տիրապետում երկրում իրավիճակին։ Եվ կարողանում է հիմնավարը հիմնարար ապացուցել, որ դա այդպես է։ Հիմա դա ընդունելը նշանակում է, որ եթե ես չեմ տիրապետում, գուցե ուրեմն դու ես տիրապետում։ Չգիտեմ, սա ինտերպրետացիայի խնդիր է, բայց կարծում եմ, որ տեքստն ինքնին բավական կարևոր է հասկանալու համար, թե ինչ չտեղի ունենում ներսում, իհարկե չունենալով այնքան ներքին ինֆորմացիա, որպեսզի պատկերացնենք, թե իշխանության տարբեր թևերը այս փուլում ինչպիսի անհանգստություններ ունեն եւ ինչ խնդիրներով են հիմա փորձում լուծել իրենց շարունակական գոյությունը։ Շնորհակալություն, Արսեն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնենք, մենք զրուցում էինք Ալիք Մեդիայի գլխավոր խմբագիր Արսեն Խառատյանի հետ, մնացեք Սիվիլնետի հետ։